բարձրացրեք այդ հիմարին։ Երևի հասկացավ, սա քո վերջին օրն է։ Դու թույլ տվեցիր սխալ, որ թանկ կնստի քո ու Անիի վրա։ Կրոջս անունը չտաս, կեղտետ սրիկա։ Մեկ ամիս է անցել մեր ծնողների մահից, բայց կարծես երեկ լիներ։ Կարելի է։ Ես ձեր բարեկամն եմ։ Եկել եմ արդարությունը վերականգնելու։ Վահան Մելիքյանը, ձեր հոր իրավաբանը խաբել է ձեզ։ Ես առաջարկում եմ վերականգնենք արդարությունը։ Ինչ կասեք։ Մենք այնպիսի փաստաթղթեր ենք ստորագրել, որ մինչև այսօր մեզ անգամ մոտ չեն թողնում, եւ համ էլ մենք չգիտենք դուք ով եք։ Ես Արմեն Սահակյան եմ, աշխատում եմ Դանիել Վիրաբիչի մոտ։ Նա ձեր հոր ընկերն է, եւ նա ինքը ունի հաշիվներ Վահան Մելիքյանի հետ։ Ես պարզապես չեմ հասկանում, ինչու է Վիրաբիչը հետաքրքրված մեր պրոբլեմներով։ Որովհետև դուք ունեք ընդհանուր թշնամի։ Եଫե որոշեք, ես կկազմակերպեմ ձեր հանդիպումը։ Նա լուծում ունի։ Սա ընդունեք, ձեզ հիմա պետք է։ Ընդունեք ցավակցանքները իմ եւ իմ ղեկավարի կողմից, նա վատառողջ է, չի կարողացել գալ ձեր հոր թաղմանը։ Դավիթ, դու երբևէ լսել էիր, որ հայրիկը կապ ունենա այդ մաֆիոզի հետ։ Ես եղել եմ նրանց հանդիպումների ժամանակ, նրանք ջերմ են եղել իրար հետ, բայց եթե նա գիտեր ով է այդ փաստաբանը, ինչու չի զգուշացրել հայրիկին։ Չգիտեմ։ Բայց արի գնանք քաղաքում մի քիչ զբոսնենք, խնդրում եմ։ Անի, մենք շտապ պետք է պարզենք, թե ինչ է նշանակում այս ամենը։ Արմեն, մենք ուզում ենք հանդիպել։ Եթե սիրում ես սերիալներ, հետևիր, բաց մի թող հաջորդ սերիան։